Եղավ Հայաստանի զարգացումը, երբ որ հրաժարվեց կողմնորոշումային քաղաքականությունից, բալանսավորման քաղաքականության անցավ եւ հորիզոնները բացվեցին եւ ձեր ասած արդեն բանը, հունվարի 8-ը, չէ՞, օգոստոսի 8-ը։ Եվ սա լայն բացեց Հայաստանի համար զարգացման հեռանկարներ։ Սա մահ է Ռուսաստանի համար, բա Մեղրին, բա Ագարակը, բա Սյունիքը, ուրիշ, բա Մեղրի, բանի Ագարակի պղնձամոլիբդենայինը, բա Ղապանի, Կապանի պղնձամոլիբդենայինը, բա Կապանի պղնձի գործարանը, սրանք ռուսական սեփականություններ են, իրենք փայատերեր են թե չէ, չգիտեմ։ Հիմա հարցը էսպես է, Ռուսաստանը մի բան պիտի փրկի թե չէ, պիտի փրկում միջոցով։ Դրա համար ինչ է պետք, դուք որպեսզի քաղաքականության մեջ արդյունք չունենաք, վարկաբեկում եք ամենալավ գաղափարը։ Ամենալավ գաղափարը վարկաբեկելու ձևը հազար մի բաներ ասելն է։ Ասել ամեն ինչ, բացի ճշմարտությունն ու կոնկրետ որևէ բան։ Բայց այստեղ ուղղակի իրենք շշմած են այդ բանից, ինչն է հարցը։ Կարծում եմ մտների մեջ իմ նման են մտածում, որ դե Ամերիկան էլ ինչ պիտի անեք, դուք ով եք։